եղել պայքարի առաջին օրերին։ Արած Թուրքի հայաստան, Արած Թուրքի հայաստան։ Մայրաքաղաքի 4 տարբեր հատվածներից ընդդիմադիրները մեկնարկեցին իրենց անհնազանդության քայլերթերը։ Արթուր Վանեցյանն ու իր աջակիցները այսօր 12:30-ին մեկնարկեցին քայլերթը Գևորգ Չավուշի արձանի մոտից, այսինքն Աջափնյակ վարչական շրջանից։ Նրանք քայլերթի ընթացքում փակեցին Գևյան կամուրջի հատվածը, իսկ այս պահին փակ են պահում Բաղրամյան-Պռոշյան խաչմերուկը։ Նշենք, որ ընդդիմության մյուս 3 խմբերը իրենց քայլերթերը մեկնարկել են Գայի փողոցից, Ռաֆու փողոցից 15 թաղամասից և Սասունցի Դավթի արձանի մոտից։ Վանեցյանը նշեց, որ իրենց պայքարը անձերի պայքար չէ, այն հանուն Հայաստանի է, հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի բարեկեցիկ ապագայի։ Նա նշեց, որ իրենք անպայման հաջողելու են, քանի որ անթար պայքարի են դուրս եկել, և որևէ կերպ